Հարևցես, ես Արևիկն եմ Հունանյան, 26 տարեկան եմ, ապրում եմ Երևանում, ունեմ մեկ բալիկ, դեռ 11 ամսական, շտով կդառնա 1 տարեկան բալիկը, աշխատել սկսել եմ բալիկի հետ զուգահեռ 3 ամսականից, այսպես ասած իմ և բալիկի 40 օրյակը լրանալուց հետո, երբ ես արդեն վերջնականապես վերականգնվել էի, հենց ի սկզբանե, երբ սկսվեց հղիությունը, այդ օրվանից էլ պլանավորել էի, որ պետք է լինեմ աշխատող մայրիկ, այսինքն աշխատանքը և բալիկի խնամքը պետք է կարողանամ համատեղել, դրա համար ինձ օգնության ձեռք էր պետք մեկնել և այդ ձեռքը հանդիսացան իմ տատիկը և պապիկը։ Տատիկը և պապիկը բավական երիտասարդ են, 60-65 տարեկան, սկզբնական փուլում մի փոքր տրեյնինգ կոչված ժամանակահատված անցան իրենց հետ մեկ շաբաթ, քանի որ արդեն վաղուց մոռացել էին, հա, ինչպես պետք է փոքրիկ մեծացնել, որտով շատ բաներ են փոխվել իրեն ժամանակներից սկսած մինչ հիմա, սկսած, չգիտեմ, տակդիրները փոխելուց, տակդիր հագցնելուց ընդհանրապես, հա, բալիկին, և մյուս խնամքի նորագույն մեթոդները օգտագործել է, որը մեկ շաբաթ անց հասկացա, որ նրանք արդեն իսկ պատրաստ են։ Օգնության հասան նաև իմ մայրիկը և ամուսնուս մայրիկը, ովքեր ևս փորձեցին իրենց հնարավորության սահմաններում ինձ օգնել բալիկի խնամքի հարցում, նրանք աշխատում են և պարզապես ոչ մեկ չէր կարող աշխատանքից դուրս գալ իմ աշխատելու նպատակների համար, բայց շաբաթ և կիրակի օրերին մեկ օր սկսում մայրիկս և մեկ օր իմ մայրիկը ինձ օգնեցին, որպեսզի կարողանամ այն մնացած գործերը, որոնք դուրս են մնում և ես չեմ հասցնում, դրանք կարողանամ իմին բերել և սատարենք անում ինձ ցանկացած հարցում։ Ամ ցենտրալ հյուրանոցում Երևանի, արդեն 3-րդ տարին է ստացվում այս տարի, որ աշխատանքս այնտեղ եմ անցկացնում, սկսել եմ աշխատել 18 տարեկանից, հյուրանոցային ոլորտը ընտրել եմ եւ դա իմ կյանքի կարծում եմ կարևորագույն ուղենիշներից եւ որոշումներից է եղել, որովհետեւ միշտ անդավաճան կմնամ այս աշխատանքային ոլորտին, քանի որ շատ սիրում եմ եւ շատ սիրով եմ անում իմ աշխատանքը, ինչպես ասում են, հավատարիմ ոլորտի ներկայացուցիչներից եմ, հյուրընկալության ոլորտում աշխատում եմ արդեն 7 տարի։ Սկսել եմ ընդունայինի աշխատակցի պաշտոնից և որոշակի պաշտոններ անցնելուց հետո, չգիտեմ, ամրագրումների բաժնի մենեջեր, այնտեղ ընդունայինի մենեջեր և հիմա աշխատում եմ արդեն վաճառքի բաժնի մենեջեր շուրջ 3 տարի և ավել, դրա համար կարծում եմ չարժեր բաց թողնել աշխատանքի նմանատիպ աճը և այդ անջատումը լիներ, հա, դեկրետ գնալ, հետո նորից վերադառնալ, իսկ ոլորտը միշտ հարմացվում է, միշտ ընթացքի մեջ է լինում և երբ կորցնում ես այդ պահը ուղղակի ընթացքի մեջ լինելու, շատ նորություններ բաց ես թողնում և այդ ընթացքում միգուցե արդեն ինչ-որ բաներ հետ ընկնեն, դրա համար ես որոշեցի, որ պետք է ստաբիլ և աշխատեմ և բալիկին խնամեմ։ Իհարկե ինձ այդ հարցում նաև օգնեցին իմ աշխատավայրում, տնօրենությունը, ղեկավարությունը, իմ անմիջական մենեջերները շատ սատար կանգնեցին և ինձ օգնում էին շատ, սկզում տնօրենության հետ ինչպես պայմանավորվեցինք, հա, մենք կես դրույքով սկսեցի աշխատանքը, որպեսզի կարողանամ համատեղել, մինչ արդեն բալիկը կհաճախի մանկապարտեզ և կարողանամ վերականգնվել աշխատանքի լիարժեքորեն։ Ինչ վերաբերվում է դժվարություններին, դժվարությունները իհարկե եղել են ու ասեմ, որ ամենադժվար պահերը եղել են սկզբում, երբ բալիկը դեռ 3 ամսական էր և ինչպես բոլորս գիտենք, սկզբում այդ քնի ռեժիմը ամենադժվարն էր լինում և բալիկը մոտ 4-5 անգամ արթնանում էր գիշերը քնի մեջ և ես կա պետք է այդքանից հետո առավոտյան ժամը 8-ից շտապեի գնալ աշխատանքի, լինել տեղում, լինել արդյունավետ, աշխատել, ունակ լինել, չգիտեմ, ոչ մեկին չտանաբերնել իմ հոգսերով և դժվարություններով, քանի որ դա իմ ընտրությունն է և ես եմ որոշել աշխատել և աշխատանքը չպետք է տուժի ամեն դեպքում, անկախ իմ անձնական որոշակի հարցերից և խնդիրներից։ Սկզբում շատ դժվար էր, հետո արդեն բալիկը երբ փոքրինչ մեծացավ, հա, 6 ամսականից հետո քնի ռեժիմը կարգավորվեց, սկսեցին ատամիկների պրոցեսը և հիմա արդեն իսկ սկսել է բալիկը քայլել, արդեն գրկիցս իջել է, ինչպես ասում են, և այդ պահն էր կարելի ասել արդեն հաղթահարված է, երբ հետ եմ նայում, հիմա հասկանում եմ, որ ամենադժվարը եղել է այդ սկզբի 3 ամիսը, 3-ից 6 ամսական ընկած հատվածում, իսկ արդեն դրանից հետո և ես էի ինտեգրվել և սովորել այդ ռեժիմի և բալիկը ինքնին և հիմա ինքն էլ շատ շփվող բալիկ է և շատ
մարտամոտ է կարծում հենց դա էլ դրանով է պայմանված, որ նա ամեն օր մեզ հետ իմ եւ ամուսնուս հետ դուրս էր գալիս տանից եւ ամեն օր տուն էր վերադառնում, այսինքն անընդհատ նա շարժման մեջ է եղել, անընդհատ ընթացքի մեջ է եղել, միշտ զբաղված են իրեն պահել եւ ակտիվ կենսակերպով մայրիկի ապրում է նաեւ բալիկը, ինչպես ասում են, եւ ինքն էլ դրա համար շատ ակտիվ է նաեւ ու շատ հետաքրքրասեր նաեւ մարտամոտ։ Ինչ խորդ կտամ ապագա մայրիկներին կամ այն մայրիկներին, ովքեր ծնդաբերել են եւ ունեն բալիկ, բայց փոքրինչ վախենում են եւ այն մտքից, որ կարող են եւ աշխատել եւ բալիկին, հա, զուգահեռ պահել, խորդ կտամ, որպեսզի լինեն ուժեղ, լինեն նպատակասլաց եւ հաշվի առնեն, որ իրենք էլ այս կյանքում ապրում են մեկ անգամ եւ այս մեկ շանսն է տրված կյանքում հասնելու այն բոլոր նպատակներին եւ երազանքներին, որոնք մենք ունենք։ Լինել մայրիկ դա դեռ չի նշանակում մնալ տանը, լինել փակված, չաշխատել, չգիտեմ, ցես չհետևել, հետաքրքիր ժամանցով չզբաղվել, որտեղ ես բացի աշխատելուց նաև այլ ֆրիլանս աշխատանքներ եմ օրինակ նաև զուգահեռ կարողանում համատեղել, հա, ինչը կապված է անգլերենի հետ, ինչը կապված է թարգմանությունների հետ, չգիտեմ, այնտեղ գրին քարտերի լրացում ժամանակավոր, հա, ինչ որ փոքր պրոյեկտների մասնակցություն, դա էլ եմ կարողանում հետը համատեղել, եւ բացի այդ նաև գնում եմ մարզվելու, ընկերներիս հետ եմ հանդիպում, հաճախակի հանդիպումներ եմ ունենում տարբեր տեսակի, ժամանցս փորձում եմ մաքսիմալ հետաքրքիր ապահովել եւ երբեք փակված չենք եղել բալիկի հետ, միշտ հյուր են գնացել բալիկի հետ, ինձ հետ եղել է հիմնականում բալիկս եւ ես այդպեսով կարծում նրան էլ փորձել եմ սովորեցնել կյանքի ռիթմը, որ միշտ պետք է լինել ռիթմի մեջ, միշտ պետք է լինել ակտիվ, միշտ պետք է լինել աշխույժ եւ դա իմ կենսակերպն է, չգիտեմ ինչքանով կարող դառնա հետագայում բալիկի դասերակության վրա, բայց ամեն դեպքում կարծում նրան հետաքրքիր կլինի ինձ հետ որպես մայրիկ ունենալ ինձ։ Փորձեք լինել ակտիվ, փորձեք աշխատել եւ պահպանել ձեր մասնագիտությունը, միշտ զարգանալ, աճել ձեր ոլորտում, բալիկը պատճառ չէ, բալիկ ունենալը պատճառ չէ, որպեսզի կտրվեք կյանքից եւ կյանքի այս հետաքրքիր անցուդարձերից։ Իհարկե դժվար է, կարող եմ ասել, որովհետև մենք օրինակ նաև առանձին ենք ապրում եւ առանձին ապրելով նաեւ տան հոգսերը ամբողջությամբ մայրիկի վրա են լինում եւ միայն դու ես ով պետք է, հա, չգիտեմ, հաց սարքի, աման լվացնի, հարթուկանի, լվացքանի, իսկ բալիկ ունենալով դրանք կրկնապատկվում են այդ աշխատանքները, բալիկի համար առանձին ուտեստներ պատրաստել եւ այլն, բայց դրանք հաղթահարելի են։ Իհարկե կարող եմ ասել, իմ քնի հաշվին են դրանք լինում, որովհետև երեկոյան երբ բալիկը ժամը 9:10-ին քնում է, ես եւս 3 ժամ հասկանում այդ աշխատանքներով, բայց եթե դա այն գինն է, որը պետք է վճարել լին աշխատելու համար, ես պատրաստ եմ դա անել, որովհետև դա ընդամենը մի շրջան է լինելու եւ ես միշտ ասում եմ, որ այս ամենը շատ ժամանակավոր է եւ այս խնդիրներն ու դժվարությունները շատ ժամանակավոր են։ Մի որոշ ժամանակ անց դրանք կանցնեն եւ կմնան ինչպես լավ հիշողություններ, իսկ մենք կունենանք այն, ինչ որ ունենք, կունենանք լավ աշխատանք, կունենանք լավ բալիկ եւ լավ առողջ մայրիկ։ Առողջ մայրիկ ասելով ի նկատի ունեմ եւ հոգեպես, եւ բարոյապես, եւ արտաքինով մշակված, խնամված մայրիկների մասին եւ հետաքրքիր կողակից նաեւ ամուսնու համար, ով ինքն էլ, հա, ինչպես տեսնում է, որ կինը շատ-շատ բան է հասցնում, միշտ հետաքրքիր է, միշտ իր համար զարմանալի բաներ է անում, հա, չգիտեմ, ուտեստները պատրաստում, տարբեր տեղերի առաջարկներ անում, այստեղ գնանք, այնտեղ գնանք, չի նաեւ հիասթափում ամուսինը այդ կյանքի ընթացքում, որտեղ համատեղ կյանքը ինքնին միշտ սիրում է հարմացումներ, հետաքրքրություններ, պետք է կարողանալ այդ ամենը եւս համատեղել, որպեսզի անձնական հարաբերություններն էլ չտուժեն անկախ ամեն ինչից։